Հրապարակը գրում է այլ ընտրանքային ճանապարհը հարակից Աճարկուտ գյուղով է անցնելու, ապա թաքվելու է դեպի Կիրանց ու հենց նորակառույց դպրոցի հարակից հատվածում միանալու այժմ գործող հիմնական ճանապարհին։ Թերթին ասել է Կիրանցի վարչական ղեկավար Կամո Շահինյանը, նախորդին վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը հաղորդեց, որ այլ ընտրանքային ճանապարհի վերակառուցումը մեկնարկել է, այն կհամապատասխանի միջազգային ստանդարտներին։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը շաբաթ այցելել էր Կիրանց, գյուղացիներին վստահեցրել, թե ճանապարհը կկառուցեն, ինքն իրենով կլինի նաև անվտանգություն։ Շահինյանը չցանկացավ մեկնաբանել այս հայտարարությունը, նրա խոսքով սահմանազատման արդյունքում Ադրբեջանին են անցնում 2 տուն, 3 տնակ, 1 գազալցակայան, 5-ից 6 տուն էլ կամրջի հանձնման արդյունքում անվտանգության խնդրի առաջ է կանգնում, իսկ թե կոնկրետ քանի հեկտար հողատարածք է անցնում թշնամուն, դեռ հաշվարկ չկա։ Կամո Շահինյանը տեղյակ չէ նաև փոխհատուցման չափից։ Ժողովուրդը գրում է իշխանության ներսում անհանգստություններն այլևս անցել են, ԿՊ-ում վստահ են այս պահին իրենց իշխանափոխության վտանգ չի սպառնում։ Վերջին օրերին անհնազանդության ակցիաների ու հանրավակների դադարը ուրախացրել է ԿՊ-ականներին, իշխանականները հույսը դրել են նրա վրա, եթե անգամ անհնազանդության ակցիաները վերսկսվեն, դրանք այլևս մեծ թափով չեն լինի, քան շարժման օրերին էին։ Ներքին քննարկումներից նրանց մեծ մասը կարծիք է հայտնել, որ անհանգստանալ պետք չէ, վտանգն անցել է հենց սրանով։ Պայմանավորված վերջին օրերին ԿՊ-ականները կրկին ակտիվացել են ու իրենց ելույթներում անգամ ծաղրում են սրբազանին։ Հրապարակն էլ գրում է շաբաթօրը Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանի ու քաղաքական մի քանի տասնյակ ուժերի ներկայացուցիչների հանդիպման ժամանակ Սրբազանն ուշագրավ հայտարարություն է արել՝ ի պատասխան այմ առաջնորդ Բարույր Հայրիկյանի։ Սրբազանը նկարագրել է, թե ինչպես է պատկերացնում ժամանակավոր կառավարությունը, որը ձևավորված կլինի անկուսակցական պրոֆեսիոնալներից, կպաշտոնավարի մինչև 1 տարի ժամկետով, որից հետո կանցկացվեն նոր ընտրություններ, կընտրվի հիմնական իշխանություն ուշագրավ։ Այն է, որ նա վստահեցրել է ժամանակավոր վարչապետը չպետք է մասնակցի ընտրության, այսինքն եթե Սրբազանը դառնա վարչապետ, դա տևելու է ընդամենը 1 տարի, նա զբաղվելու է Փաշինյանի 6 տարվա քանդածը խելքի բերելու, ընտրություններ կազմակերպելու խնդիրներով, գրում է թերթը։ Ժողովուրդը գրում է, դեռ 2023 թվականի տարեսկզբին մամուլը գրել էր, ներքին գործերի փոխնախարար Դավիթ Համբարյանը չի հայտարարագրել իր բաժնի մասը։ Հոդվածում ասվում էր, որ Դավիթ Համբարյանը չի հայտարարագրել մասնավոր ընկերությունում ունեցած բաժնի մասը։ 2018-ի սեպտեմբերի 18-ին Համբարյանը Վանաձորում հիմնել է ԴԱՐՑՊ-ն, որի 50%-ը պատկանում է իրեն։ ՊԵԿ տվյալներով այդ ընկերությունը զբաղվում է արագ սննդի ծառայություններով, թեպետ ընկերության գործունեությունը ժամանակավորապես դադարեցվել է, Համբարյանը պարտավոր էր հայտարարագրում նշել իր բաժնի մասը։ Այս հանգամանքները քննության է առել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը որոշել է իրականացնել Համբարյանի ու նրա ընտանիքի անդամների կողմից ներկայացված հայտարարագրերի վերլուծություն ու վերլուծության արդյունքում արձանագրված պարզաբանման ենթակահարցերի անհամապատասխանությունների վերաբերյալ հանձնաժողովը վերջինից պահանջել է պարզաբանում ստացած պարզաբանման գնահատման արդյունքում հանձնաժողովը արձանագրել է, որ իրենց կասկածները փարատվել են այդ պարզաբանմամբ, նկատում է թերթը։ Հրապարակն էլ գրում է Բագրատ Սրբազանի ու արցախցիների երեկվա փակ հանդիպումն անցել է ջերմ մթնոլորտում, արցախցիները շատ զգացված են եղել, Հայաստան գաղթելուց հետո առաջին դեպքն է, որ նման վերաբերմունքի են արժանանում։ Սրբազանը լսել է բոլորին, ասել Արցախի հարցը նրանց վերադարձի խնդիրը միջազգային հարթակներում բարձրացնելու իր տեսադաշտում է, և որ տեղյակ է հանձնախմբի ու Վարդան Օսկանյանի գործունեությունից, ողջունել է, շեշտում է, որ դա պետք է արվի պետական մակարդակով։ Արցախի ԱԺ-ի պատգամավոր ները եւս ողջունել են շարժումը, ԱԺ փոխնախագահ Բաղունցը հանդիսավորությամբ շնորհավորել է Սրբազանի ծնունդը։ Հանդիպանը ներկա չի եղել Սամվել Շահրամանյանը, քանի որ Սրբազանը նախկին նախագահների ֆորմատով հանդիպում է նախատեսում։ Ժողովուրդն էլ գրում է Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի Անիֆի հերթական ձախողված պրոյեկտ Fly Arna-ի 49% բաժնե մասերը Air Arabia-ին են, ըստ իշխանական մամուլի Fly Arna ավիաընկերության բյուջեից Անիֆի խողովակներով ուղվել էին միլիարդավոր դրամներ, Անիֆին տրամադրված 1.8 միլիարդի մի մասը, և ինչի արդյունքում ոչ գումարը կա, ոչ ավիաընկերությունը, բայց քանի որ ցանկացած տնտեսական ձախողման դեպքում լինում են պարտատերեր, Fly Arna
Լեռնայում գտնվել է չակերտավոր հանճարեղ միջոց, նրա հետ բոլոր հարցերը հասցեագրվել են Պորտուգալիայի հյուպատոսին, որին պատկանում է Sidon Travel-ը։ Նույնիսկ չարագործ Սաշիկի մտքովս թերթի նախինում չեր անցնի որևէ պարտք փոխանցել դիվանագետի վրա, նկատում է ժողովուրդը։